Պաշտկամիկին, որ կալորիական սնունդ ընդունելուց հետո սարսափով չմտածի կշերքին կանգնելու մասին։ Սակայն կանանց որոշակի զանգվածին ավելորդ քաշի խնդիրը անհանգստացնում է մշտապես։ Ժամանակակից աշխարհում գեղեցկության չափանիշները այնուամենայնիվ թելադրում են իրենց կանոնները, որոնց մենք կանայք ենթարկվում ենք։ Ռուբենսին ոգեշնչած գիրուկ սպիտակաթույր գեղեցկուհիները թերևս մեզ հիացնեն միայն հավերժական կտավներից։ Ժամանակակից կինն առավել պրագմատիկ է և կողմ է որոշակի զվողությունների, միայն թե չավելանան ավելորդ կիլոգրամները։ Եվ եթե պատմության գիրկն անցած հանճարները գեղեցկություն կարող էին քամել ավելորդ կիլոգրամներից, ապա այժմյան կանայք իրենց ավելորդ կիլոգրամները մաշելու հազար ու մի հնարքների են դիմում։ Ավելորդ կիլոգրամները խնդրահարույց են ողջ օրգանիզմի համար առողջության տեսակետից, սակայն դրանք կարող են ունենալ նաև խոր հոգեբանական արմատներ, այսինքն չափից շատ սնունդ ընդունելու հոգեբանական պատճառներ։ Ըստ հոգեբանների, չափից շատ ուտելը ըստ էության բացասական էմոցիաներից պաշտպանվելու ձև է։ Ավելորդ կալորիաները որոշակի մխիթարություն են հանդիսանում սիրո և հնգշության պակասի դեպքում։ Բացի այդ, հաստատվել է, որ նման մարդիկ հաճախ են ստրեսներ տանում անձնական և ընտանեկան կյանքում։ Բացի որ գրամոլության մանկության շրջանում թաքնված հոգեբանական արմատներից, մարմնի ավելորդ զանգվածն ունի այսպես ասած գեղագիտական կողմ։ Գեղեցիկ սեռի ներկայացուցիչները հաճախ իրենց զգում են անհրաբույր և բարդութավորված զուտ իրենց քաշի պատճառով։ Ինչու և ինչ անել հարցերի պատասխանները կփորձենք պարզաբանել հոգեբան Իրինա Ծատուրյանից։ Տիկին Ծատուրյան, համաձայն եք այն համոզման հետ, որ սննդի չարաշահման և մարմնի ավելորդ քաշի հիմքում ընկած է սիրո և քնքշանքի պակասը։ Գիտեք, կա այդ բանը, բայց չեմ կարող ասել, որ 100%-ով մարդը չաղանում է այն դեպքում, երբ որ իրեն չեն սիրում։ Ի վերջո մենք բոլորս ունենք փոքր բարիկներ, որոնք շատ չաղ են լինում և չի կարելի ասել, չէ՞, որ իրենց չեն սիրում։ Իսկ ինչ խորհուրդ կտաք այն կանանց, ովքեր այնուամենայնիվ չեն կարողանում ձերբազատվել սառնարանը բացելու սովորությունից և իրենց չեն պատկերացնում իրենց օրը առանց մի կտոր թխվածքա բլիթի։ Գիտեք ոնց, ուրեմն երբ որ մենք մեզ հետ պայքարում ենք, մենք ստեղծում ենք մեր մեջ ագրեսիվ վիճակ։ Այդ ագրեսիվ վիճակը մեր նյութափոխանակությունը խառնում է, չէ՞, փաստորեն խանգարվում է մեր նյութափոխանակությունը, եթե ես գտնվում եմ ինչ-որ լարված վիճակի մեջ։ Եթե ես ինչ չեմ կարող պահել այդ սառնարանը բացելու և խմորեղեն ուտելուց, ուրեմն ինչքան ուտում եմ, այդքան ես պետք է շարժվեմ։ Իսկ ինչ հոգեբանական հնարքներ կան, որոնց օգնությամբ կարող է կինը ձերբազատվել ավելորդ քաշի հոգեբանական բարդույթների։ Առհասարակ գիտեք ոնց, հիմա աշխարհը փոխվել է, հիմա ավելի մոդայիկ են նիհար կանայք, հա, և գիտեք ինչն է ամենահետարքիրը, մոդերներ կոչվածները, որ մենք երբ որ նայում ենք ամսագրերում կամ ինտերնետում, իրենք ուրեմն ֆոտոշոպով ավելի են նիհարացված լինում, իրենք այդքան նիհար չեն, ինչքան որ երևում են։ Հիմա այն ժամանակաշրջանը, երբ որ նիհարությունը ավելի մի տեսակ ոնց որ մոդայիկ լինի, բայց գիտեք, կան մարդիկ, որոնք չեն կարող նիհար ուղղակի լինել, իրենց կոնստիտուցիա կոչվածը, նա չի կարող նիհար լինել, և երբ որ նա իրենց դիպում է անընդհատ նիհարել և ոչինչ բան չուտել, նա շատ մեծ բռնություն է կատարում իր օրգանիզմի և ինչու չէ անձի դեմ։ Ուղղակի ես նկատել եմ, որ հաճախ մեր տղամարդիկ ավելի պահանջկոտ են իրենց երկրորդ կեսի նկատմամբ, քան հենց իրենք իրենց։ Ես նկատել եմ, որ մեր հայկանայք ավելի սկսել են իրենց հետևել, փոխարենը քիչ ավելի հետևում են իրենց տղամարդիկ, ինչ կասեք այս մասին, ուցե ես սխալվում եմ։ Մենք ապրում ենք մասկուլինային աշխարհում, այսինքն տղամարդիկ են, հա, որոշում, ոնց պետք է լինի, ինչ պետք է լինի, հիմա եթե տղամարդը իր նկատմամբ չի դնում պահանջներ, այն պահանջները, որը դնում է կնոջ նկատմամբ, դա գալիս է տղամարդը, ուրեմն պետք է մտածի այն մի բանի մասին, որ նա կարող է ձգտել և նիհարելուն, և սպորտով զբաղվելուն, և քիչ ծխելուն, և մեքենայի ղեկին այդքան չնստելուն, և երբեմն քայլելուն, նա ուղղակի պետք է դրան հետևի, որովհետև տղամարդը պետք է հասկանա, որ իր կնոջը պետք է առողջ ամուսին, իր երեխաներին պետք է առողջ հայր։
Տիկին Ծատուրյան, կարող է կինը ունենալ ավելորդ քաշ կամ չհամապատասխանել մոդելային չափանիշների, բայց չունենալ բարդություններ, որովհետև ես նկատել եմ, որ այն կանայք, ովքեր ավելի մոտ են մոդելային կազմվածքին, շատ ավելի բարդույթավորված են եւ ասում են ունեմ խնդիրներ այս հատվածում մարմնի, իսկ կան կանայք, ովքեր որ նիհար չեն, գեր են, բայց ոչ մի խնդիր չունեն եւ ներդաշնակ են իրենց հետ։ Այո, ձեր հարցի մեջ փաստորեն պատասխանը արդեն կա ձեր հարցի մեջ, որ գիտեք, եթե շատ լավ է հետևել, բայց ինչ որ հետևելու եւ ամեն ինչը չոր չափ ու սահման ունի, չէ՞, այ այն ինչի մասին որ դուք ասեք, դա արդեն ֆիքսվել է, երբ որ ասենք թե նա չափում է ամեն օր իր մեջքը եւ հանկարծ եթե կես սանտիմ ավել է կամ պակասի, դա արդեն դառնում է իրեն համար պրոբլեմ։ Մարդ պետք է ազատ ապրի, մենք չենք ծնվում դիետա պահելու համար, դիետանա չէ մեզ համար, նայես թե մենք ինչ ենք մենք ուզում մեզ կյանքից, մի քիչ եթե նույնիսկ չանում ենք չափից, ինչ է եղել, ով է ասել, որ դա սարսափելի բան է, եթե մենք չենք գիրացել, եթե դա հիվանդությունների հետ կապված չի, եթե դա ասենք թե պրոբլեմներ հետո չի բերում, սպորտով զբաղվենք, առողջ ապրենք, նորմալ շնչառությունները մեր պահենք եւ մենք չենք ունենալու պրոբլեմ։ Եվ ներդաշնակ լինենք ինքներս մեզ հետ։ Դա առաջինն է։ Շնորհակալություն մեր հոգեբանին շատ կարևոր խորհուրդների համար։ Այո, պետք է ձգտել հասնել կատարելության, սակայն չպետք է մոռանալ, որ մենք ինքներս ենք ստեղծում մեզ համար մեր ներքին ներդաշնակությունը եւ որոշում ինքնաբավության սանդղակը։